Այսօր դիաբետի համաշխարհային օրն է։ Շաքարային դիաբետն այնքան արագ է զարգանում ու այնքան շատ է տարածված ամբողջ աշխարհում, որ համաճարակի է վերածվում։ Շաքարային դիաբետով հիվանդների թիվն ամբողջ աշխարհում հասնում է 250 միլիոնի, իսկ Հայաստանում գրանցված հիվանդների թիվը գերազանցում է 40 հազարը։ Արդեն 14 տարի է Շաքարախտի Հայկական ասոցիացիան իր անդամների հետ Հայաստանում նոյեմբերի 14-ին նշում է դիաբետի համաշխարհային օրը։ Այս տարվա կարգախոսն է շաքարախտով հիվանդների ուսուցանումը և կանխարգելումը։ Այս տարի Շաքարախտի Հայկական ասոցիացիան ընդունվեց Շաքարախտի միջազգային ֆեդերացիայի անդամ։ Սա շատ մեծ բան էր Հայաստանի մեր ասոցիացիայի համար, որովհետև մենք հնարավորություն կունենանք աշխատել և այնպես այն սկզբունքները ներդնել մեր հանրապետության շաքարախտով հիվանդների բուժման, կարգավորման, կանխարգելման հարցում, ինչպես աշխատում է համաշխարհային ֆեդերացիան։ Մենք բոլորս համախմբվում ենք ասելու համար «Այո», մենք միանում ենք համաշխարհային կոչին։ Այդ կոչը ասում է բոլոր նրանց, ովքեր զբաղվում են շաքարախտով, իմանան շաքարախտը և հսկեն այն։ Դա կոչ է բոլոր հիվանդներին շաքարախտով հիվանդի, որպեսզի բարձրացնեն իրենց գիտելիքները և հարստացնեն իրենց գիտելիքները իրենց հիվանդության վերաբերյալ։ Դա կոչն է բոլոր կառավարություններին, այդ թվում նաև մեր կառավարությանը, որպեսզի մշակվի այնպիսի քաղաքականություն և ստրատեգիա, որը հնարավորություն կտա մեր երկրում նույնպես կանխել շաքարախտը և դրա բարդությունները և մեր ազգը փրկել շաքարախտի ահավոր այս համաճարակից։ Տարբերակում են երկու տիպի շաքարային դիաբետ։ Հիվանդության առաջին տիպը հանդիպում է մինչև 20-ից 30 տարեկան մարդկանց մոտ ու առաջ կոչվել է երիտասարդների դիաբետ։ Այդ դեպքում նկատվում է ինսուլինի լիակատար անբավարարություն, իսկ երկրորդ տիպի դիաբետը հանդիպում է մեծահասակների մոտ։ Այս հիվանդությունն ամբողջ դեպքերի 80%-ն է կազմում։ Մեծահասակների դիաբետի ժամանակ նկատվում է ինսուլինի հարաբերական անբավարարություն։ Դիաբետի դեմ պայքարի միջազգային օրը հիմնադրել է դիաբետի միջազգային ֆեդերացիան, այդ օրը նախատեսմես տոնչի, սա նախատեսումը այն պատճառով է կազմակերպվում, որ բոլորի ուշադրությունը առաջին հերթին բժիշկների, հիվանդների, նաև կառավարությունների և բոլոր այն անձանց կամ կազմակերպությունների, որոնք զբաղվում են այդ դիաբետով հիվանդների օգնության հարցով, ուղղել դիաբետի խնդիրների։ Լուսինե Հովանիսյան, Հովիկ Գրիգորյան, Սլաք ԵՄ։